Վերջին 3 ամիսներին Իրանը ուրանի հարստացման ծավալները մեծացրել է, դրամակարդակը հասցնելով 60%-ի, պնդում է ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը, ՄԱԳԱՏԵ-ն։ Այս մասին վկայող կազմակերպության փորձագետների կազմած զեկույցը արևմտյան լրատվամիջոցների տրամադրության տակ հայտնվեց նախորդին։ Փաստաթղթի հեղինակների պնդմամբ այս պահին Իրանի տրամադրության տակ շուրջ 18 կիլոգրամ հարստացված ուրան կա, որից 8-ը իրանցիները կարողացել են ստանալ օգոստոսից նոյեմբերին ընկած կարճ ժամանակահատվածում։ Ամերիկյան Wall Street Journal պարբերականն իր հերթին վկայակոչելով արևմտյան դիվանագիտական աղբյուրները պնդում է, որ իրանական կողմն այս տարվա ընթացքում կարողացել է հաջողությամբ և ամենակարևորը արագորեն վերացնել իր միջուկային օբյեկտների դեմ կատարված հարձակումների հետևանքները։ Թերթի պնդմամբ Նաթանզում և Քերեջում համապատասխանաբար ապրիլին և հուլիսին իրականացված հարձակումներից հետո Իրանի ատոմային էներգիայի ազգային գործակալությունը հաշված շաբաթների ընթացքում վերականգնել է դրանց բնականոն գործունեությունը կարճ ժամանակահատվածում մեծացնելով այստեղ հարստացվող ուրանի ծավալները։ Այս տեղեկությունները արևմտյան մամուլում ի հայտ եկան ՄԱԳԱՏԵ-ի ղեկավար Ռաֆայել Գրոսիի Թեհրան կատարելիք այցի շեմին։ Առաջինը սպասվող այցի մասին հայտարարեց Իրանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Սայիդ Խաթիբզադեն։ Ազիշուն դաված շուդե թարիխ բեիշուն Մենք Գրոսիին հրավերենք ուղարկել և շուտով նա կայցելի Իրան։ Կարծում եմ, որ ատոմային էներգիայի միջազգային գործակալության և Իրանի հարաբերությունները ինչպես միշտ լավ են, հայտարում էր Իրանի դիվանագիտական գերատեսչության խոսնակը, հերքելով Թեհրանի և ՄԱԳԱՏԵ-ի միջև սուր տարաձայնությունների մասին տեղեկություն։ Իրան ու Աժանս դար մասիրը բսյար խույ, մեսլ համիշե դար ջարյան հաս։ ՄԱԳԱՏԵ-ի ղեկավարը Թեհրան ժամանի արդեն 4 օրից նոյեմբերի 22-ին մի շարք աղբյուրների պնդմամբ Իսլամական Հանրապետության ղեկավարության հետ նրա քննարկումների հիմնական թեմաներից մեկը լինելու է Իրանի միջուկային օբյեկտներում ՄԱԳԱՏԵ-ի տեսչական այցերի վերսկսումն ու այնտեղ տեղադրված տեսախցիկների վերագործարկումը։ Գրոսին Իրանը ժամանում Իրանի միջուկային ծրագրի շուրջ բազմակողմ բանակցությունների վերսկսումից ուղիղ մեկ շաբաթ առաջ, հիշեցնեմ, այդ բանակցությունները Ավստրիայի մայրաքաղաք Վիենայում կմեկնարկեն նոյեմբերի 29-ին։ Իրանական արտգործնախարարության պնդմամբ Վիենայի բանակցությունների ընթացքում Թեհրանը շարունակելու է պահանջել, որպեսզի երկրի դեմ սահմանված միակողմանի պատժամիջոցները վերացվեն առանց նախապայմանների։ Պատժամիջոցների վերացման ապահովումը մեզ համար խիստ կարևոր է, մեծ կարևորություն ունի նաև այդ քայլի հստակ իրավական ամրագրումը, հայտարարում էր Իրանի արտգործնախարարության խոսնակը։ Նոյեմբերի 29-ին մեկնարկող բանակցությունների հաջողությունը մեծապես կախված է հակառակ կողմի իրական մտադրություններից և պատժամիջոցները վերացնելու պատրաստակամությունից, այսօր Թվիթերում գրել է միջուկային հարցերով Իրանի հատուկ բանագնաց փոխարտգործնախարար Ալի Բաղերիքանին։ Արևմտյան աղբյուրների փոխանցումը, սակայն, Վաշինգտոնում այժմ քննարկում են Իրանի հետ ժամանակավոր համաձայնագրի կնքման գաղափարը։ Axios Strike-ի փոխանցումը վերջին օրերին այս նախաձեռնությունը քննարկվել է Սպիտակ տան ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի աշխատակազմում կայքի փոխանցումը, դա հնարավորություն կտա մի կողմից առժամանակ դադարեցնել Իրանի կողմից ուրանի հարստացման թափ հավաքող գործընթացը, մյուս կողմից վերացնել Թեհրանի դեմ սահմանված պատժամիջոցների գոնե մի մասը։ Արևմտյան նախ և առաջ ամերիկյան պատժամիջոցների վերացումը հնարավորություն կտա Իրանին նախ և առաջ անարգել կերպով արտահանել երկրի տարածքում արդյունահանված էներգակիրները, ներգրել արևմտյան տեխնոլոգիաներ և վերաինտեգրվել գլոբալ ֆինանսական շուկային։ Բայց անգամ եթե դա չունենա, Իրանի իշխանությունների երկիրն ի վիճակի կլինի գոյատևել սեփական ռեսուրսների և աստծո բարեհաճության շնորհիվ։ Այս մասին չորեքշաբթի օրը Իրանի խորհրդանում հայտարարեց երկրի նախագահ Իբրահիմ Ռայիսին։ منابع مالی و ارزی و ریالی به حمد الله داره صورت میگیره. Մեր ֆինանսական կարողությունները և արտարժութային պահուստային միջոցները աստծո կամոք ավելանում են։ Այդ ամենը լավ հիմք է ստեղծում երկրի տնտեսական վիճակի բարելավման համար։ Չէի ցանկանա խորանալ մանրամասների մեջ, սակայն կարող եմ միայն նշել, որ վերջին օրերին ֆինանսական ոլորտում ձեռնարկված մի շարք քայլերի շնորհիվ մեր մտավախություններից շատերը չեզոքացվել են։ Նախկինում, օրինակ, մենք անհանգստանում էինք առաջին անհրաժեշտության ապրանքների ձեռքբերման մասին։ Այսօր, սակայն, կարող եմ ասել, որ այդ հարցը մեզ այլևս չի մտահոգում։ Դիմելով խորհրդարանի անդամներին հայտարարում էր Իրանի նախագահը։ نسبت به کالاهای اساسی و ذخایر وجود ندارد.